Դիտեք այս տեսանյութը մինչև վերջ, շատ հետաքրքիր է լինելու։ Դսկե, հլը նայիք։ Բելգիայի ու Հոլանդիայի նիկոլները մարդու պապական տան կեսը տվել են թշնամուն։ Այս են դեպքնա, որ խոսքերը ավելորդ են։ Մարտի 1-ի եւ հունիսի 12-ի միջև տարբերություն չեք տեսնում։ Մարտի 1-ին 10 զոհ է եղել, հունիսի 12-ին դեռևս ցավոք սրտի բան չի եղել, զոհ չի եղել, բայց Դա որ ասում եմ, Լուչել Նեսելթոն Ջոն, քան սրա նման։ Ասում է դաժե չորնայա եստ։ Ամեն դեպքում հարգում եմ լավը տեսնող ու գնահատով մարդկանց։ Глубокой ночью в кафе невольно подслушал телефонный разговор ереванского парня, который здесь не был 7 лет с другом из Гленделла. Брат Ереван не узнать, все очень красиво и цивильно, улица Сарьяна, как Португалия. Ты еще фестиваль вина не видел, про Северный проспект молчу. Люди стали очень лояльные, все, кто работает, все довольны. Это пиздеж, что говорят, что здесь все недовольны. Работа есть и много. Ночью на нашем Киеве не полно путанок, даже черные есть. Машины стоят в очереди. Вообще полно иностранцев. Улицы чистые, что удивило. Короче, что там нам рассказывают полный пиздеж. Респект. Украинерен чекитам, батьереви асумет тарки цофеле, течека мернес охуллой садкеле честеснин. Ես ծխում եմ, բայց երկու հոգու սատկելը պիտի տեսնիմ, խոց ու բեյ։ Փաստենք հերթականցից ավելի այլապայքարը, Զարթնիր Լաուի, Հայակվեի ու մյուս շոուների նման այլս ավարտվածը, որի սկզբանը տապալված էր դա պարզ էր։ Ափսոս, որ քչերը հասկացան, քչերը տուրք տվեցին առողջ խոսքին ու դատողությանը ու իզուլ ընկան սրանց կեղտոտ, ճահճահոտ ավազախարը հոսքի, հոսանքի տակ։ Հիմա շատ պարզ հարց. Ով է պատասխան տալու հայ առաքելական եկեղեցին քաղաքականության մեջ խառնելու հոգևորականի կերպարը հավատացյալների աչքերում մրոտելու համար։ Պիչինայի Բագրատը, չակնկալիքների կաթողիկոսը, թե այն մաշված դեն ընկած քոքը, որը սրանց կոորդինացնում էր։ Դե Սերժ Սարգսյանը խառնա։ Ինքը վերջին ձայնագրությունների հիման վրա արդեն իսկ զբաղվում է ֆևկատակ դաշնակներով։ Վարչապետի խոսքը առ այն, որ դպրոցը ուսուցիչների, տնորենների համար չէ պետք չէ պտտել այլ անկյան տակ։ Մեծամասնությունը մեզնից գրթվել է հայտնի սալյարկայով վարարանների շուրջ, վերարկուները հակներիս, անհարմար նստարանների, կավճի փոշու, ավերված սովետական պատ ու հատակի մթնոլորտում, բայց մի քանի քայլ այն կողմ եղել է տնորենի սենյակ և ուսուցչանոց նորովի վերանորոգված ու շքեվ կահավորված էլեկտրական վարարաններն էլ դե բոնուս։ Սրան գումարվել են անհավքի դրամահավաքությունը, անհավքի արիի մոտ կրկնապարապմունքի, որ հասցնես, թե չէ չես սկում, իմ խնամո խնամիների թորնա դնում եմ, տնորենի փոխ տնորենի հարաբերականորեն աղբոր ավջիկնա դզենք միցև կարմիր ատեստատը ստանան, և այլ նմանօրինակ հակամանկավարժական խաշլամաներ։ Քաղաքականացված մթնոլորտի մասին էլ չեմ խոսում, Կոմկուսը ավելի թույլ էր իր գաղափարախոսությունը տարածում երևի։ Չկար ազատական մտածովություն հենց ուսուցիչների մոտ, որ մնաց թե փոխանցվեր այդ մտածովությունը իրենց աշակերտներին։ Ուսուցիչները սրբեր չեն, սովորական մարդիկ են, բայց ուսուցիչները դատապարտված են առերեսվելու իրենց սխալների, թերությունների, վրիպակների հետ, որովհետև սերունդ են կրթում։ Ուստի դիտարկումը կոնկրետ ինձ համար ընդունելի, մի բան էլ մեղմ դիտարկում էր։ Իհարկե կան նաև նվիրյալ ուսուցիչներ, քիչ են, բայց կան։ Փառք ու պատիվ իրենց, բայց դպրոցի մասին մեր պատկերացումները սխալ են, աղճատված են, հիրավի ենթակա են արմատական փոփոխությունների։ 3 Արծվիկ Մինասյանը հարցազույց էր տալիս Պետրոս Խազարյանի մոտ. Չեմ ուզում անդրադառնալ ամբողջ հարցազրույցին, այլ կներկայացնեմ ձեր դատին ընդամենը 2 դրվագ։ Առաջինը այն է, որ հայտնի դաշնակը խոսելով Բագրատ Գալստանյանի շարժման մասին հայտարարեց, որ մարդկանց ծավալը մեծացել էր։ Պաստորեն դաշնակների համար մարդիկ դա ուղակի մի զանգված է, որին կարելի է վիրավորական անվանել այս կամ այն ծավալի զանգված։ Սա ոչ թե լեզվի սայթաքում էր, այլ հենց այն ընկալումը, որն ունեն ընդդիմադիրները իրենց կողմնակիցների նկատմամբ։
Հաջորդի վարձվիկը նշեց, որ պետք լինի 15 անգամ էլ կփորձեն հասնել իշխանազավթման։ Այս հայտարարությունն էլ է նույն շարքից, պաստորեն սրանք իրենց կողմնակիցներին լրիվ դրել են գժի տեղ ու պատրաստում են ամբեշ փողոցներով շրջելուն և գորգորալուն։ Չեմ հասկանում, ոնց կարելի է այսքան չհարգել սեփական կողմնակիցներին, ոնց կարելի է իրենց ձայն տված մարդկանց վերաբերվել որպես մի իրի և անգամ չթաքցնել այն, որ քեզ համար նրանք ուղղակի բիոմասա են։ Չգիտեմ։ Եթե այսքանից հետո դաշնակների կամ ընդհանրապես ռոբասերժականների շուրջը մարդ հավաքվի, ուրեմն լավ են անում, ու պետք է դեռ ավելի շատ անեն, քանի որ, եթե քո մասին խոսում են ծավալով ու քեզ բացահայտ ծաղրում են, ու այդքանից հետո դու գնում ու կողքնեն ես կանգնում, ուրեմն դու դրան էլ արժանի ես։ Ուզում եմ շատ կարճ մի բան ասել։ Իմ գրառումները իհարկե լինում են երբեմն շատ կոպիտ։ Բայց դուք էլ մի բան հասկացեք, որ մյուս կողմին էլ եք վիրավորում, երբ ահռելի աշխատանք է տարվում պետության գոյության և անվտանգության համար, իսկ դուք մի նախադասությունով զրոյացնում եք, արժեզրկում եք այդ աշխատանքները։ Հետո գրում եք, որ վատ փորձ ունենք, հիշում ենք, մտահոգված ենք։ Ով ժողովուրդ ջան, բայց այդ հիշողությունն ու փորձը երևի մեր ղեկավարությունը ձեր ասելով չունի, կամ ձեր բարձրացրած հարցերի շուրջ երևի չի մտածել։ Չեմ ծավալվի, միայն մեկ բան հիշեք. Մենք ամենավտանգավոր պահին կարողացել ենք մեր դրոշը պահել, Փաշինյանին պաշտպանել ու նորից ընտրել, իսկ հիմա առավել ևս հանգիստ եղեք։ Երբ դուք ինչ-որ կառույցի ընդհանուր կպնում եք, դուք հասկացեք, որ լիքը նվիրյալ աշխատողների եք վիրավորում, գրեք կոնկրետ անուն ազգանուններ ու ինչքան ուզում եք վիրավորեք, բայց փաստերով։ Մի կապեք բոլորին համատարած, որովհետև եթե չգնահատենք իրենց կատարած ահռելի աշխատանքը, դուք նրանց կհիասթափեցնեք։ Ու ես միշտ եմ կոպտելու նման գրառումներ անովներին։ Շատ դեպքեր են եղել, երբ ինձ հետ չեք համաձայնվել, բայց հետո անցել է ժամանակ համոզվել եք։ Իսկ իմ անցած գրառումը ունի կոնկրետ հասցեատերեր, ժողովուրդը էստեղ կապ չունի։ Որն է ամենամեծ երջանկությունը։ Մայրիկի քնքշանքը, սերը, ամուսնությունը, բալիկի ծնունդը, հերու հարազատի գալը, որը… Երջանկության շատ պատճառներ կան, մեծ և փոքր։ Բայց ամենաերջանիկ մարդիկ նրանք են, ովքեր երկարատև և ծանր բուժումից հետո հիվանդանոցից ապաքինված տուն են գնում։ Ես չեմ տեսել ավելի երջանիկ աչքեր, քան նրանցն, այն մարդը, որը երբևէ կանգնած է եղել կյանքի և մահվան շեմին, հրաշքով ողջ է մնացել, անցել երկար ռեաբիլիտացիոն ընթացք և կրկին վերադարձել բնականոն կյանք։ Լիովին վերակարգավորում է արժեքները և այն ամենը, ինչը երեք կարևոր էր, գնում է հետին պլան։ Նման մարդիկ խորապես ընկալում են, որ առողջությունից կարևոր և թանկ ոչինչ չկա, ոչինչ։ Այն միակ հարստությունը, կորցնելով նրան ամեն ինչ դառնում է օնային։ Ես ձեզ ցանկանում եմ առողջություն և բարձր տրամադրություն։ Եվ հիշեք, որ պոզիտիվ մտածելակերպը առողջության և նաև ապաքինման գլխավոր գրավականն է։ Բաչիկներ